Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր կխոսենք նորից մի հարցի շուրջ։ Աղոտ կանելուց հետո իհարկե կարդամ հարցը, հետո կքնենք այն։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ ենք քեզանից։ Փառավորում ենք բարի անունդ քո, սուրբ անունդ քո իմ հայր, որ ամեն մարդու վրա ունես քո անունը, ամեն հավատացյալի վրա ուղղալ իմ Տեր։ Ուստի խնդրում եմ, որ այդ ամեն մի հավատացյալին լցնես հոգիով, լցնես քո սուրբ հոգիի զորությունով, իմաստության խոսքերով իմ Տեր, որպեսզի չլինի թե մեղանչեն քո առաջը ամենակարող իմ Տեր։ Տուր այնպիսի հոգի մեզի, որ խոնարհվենք քո առաջը, մինչև վերջ խոնարհվենք, համբերենք ու դիմանանք ամեն տեսակ փորձությունների օրհնալ իմ Աստված։ Կերպ քեզ չպաշտի ոչ մեկի իմ Տեր, հապա հոգով ճշմարտությունով ու ամբողջ սրտով քեզ երկրպագենք, քեզ պաշտեն իրենց կյանքի բոլոր օրերի մեջ իմ հայր փառքեզի։ Շնորհակալ ենք քեզանից։ Այս ամենը խնդրեցի, որ դու միայն փառավորվես, որի մեջ միայն ու միայն դու ես արժանի։ Ամեն։ Ամեն։ Կարդում եմ հարցը հիմա սիրելի քուրիս եւ եղբայրս։ Եսեք մի հոգի էսպիսի մի հարց տվե ինձ։ Բարև ձեզ Արկադի եղբայր։ Խնդրում եմ խոսեք երազների մասին, դրանք Աստծուց են։ Ես անմիջապես, երբ կարդացի այս հարցը, սիրելի հարց տվող, անմիջապես հասկացա, որ դուք խոսում եք այն երազների մասին, երբ որ գիշերը քնում եք եւ գիշերվա տեսիլքով sense ասած, կամ գիշերվա քնած ժամանակ տեսնում եք երազ։ Մարմնավոր ձևով եք հասկանում դուք այս գրվածքը, սիրելի քուրս եւ եղբայրս, սիրելի հարցտվող։ Բայց քանի որ Աստված հոգի է, Աստվածաշունչը նույնպես հոգի է, ես կխոսեմ այն երազների մասին, որը Աստվածանից է։ Դուք ասում եք, այդ երազներն Աստվածանից է։ Լավ, մի քիչ խոսանք այդ երազների մասին, հետո կանցնենք առաջ։ Տեսեք, այսօր շատ մարդիկ կան, շատ հավատացյալի, ես էլ նոր հավատ ժամանակս այնքան էի մտածում Աստծու մասին, այնքան շատ աղոթք էի անում, որ գիշերը քնելուց տեսնում էի դա։ Տեսեք, Սողոմոնն ասում է, երազները առաջանում են զբաղմունքի շատությունից։ Զբաղմունքի շատությունից։ Տեսեք, ես որ բանակից նոր էի եկել Հայաստանում, երիտասարդ էի դեր, մտա քարանքը աշխատելու։ Եվ քար էինք բարձում, օրեկան քար էինք բարձում։ Օրեկան մի գործողություն էինք անում, նույն գործողությունը կրանում քարը վերցնում, գցում էինք մեքենայի մեջ, կրանը վերցնում, գցում էինք, մեքենան կամաց հետ էր գալի, կտրելով քարը ստանոկը գնում էր, մենք բարձում էինք ու ամբողջ օրը ժամանակը եղե առավոտը ժամը 7-ից 6-ից հովով ամառը էթում էինք մինչև մութ ընկնելը մինչև 11-ը 10-ը աշխատում էինք։ Անընդհատ նույն գործողությունը, ու ես երբ որ առաջի օրը աշխատեցի այդքան շատ չարչարվելուց հետո եկա տուն եւ քնեցի, սիրելի հարցտվող, ամբողջ գիշեր երազից քար էի բարձում, զարթնում էի, աշկերս սենց էի անում, չէի ուզում էլ տեսնեի էդի, ոնց որ հոգնած զզված լինեի, հենց նորից հենց պարկում էի քար էի բարձում։ Դա իհարկե տևեց այդ առաջի օրերը, դրանից հետո սովորական դարձավ արդեն, դրանից կրկնակի չափով էի աշխատում, չէի տեսնում երազում, ինչ եմ ուզում ասեմ, զբաղմունքի շատությունից է գալի այդ երազը։ Կամ ասենք դու լուրջ մտածում ես ինչ-որ մի բանի մասին, օրինակի համար մի հատ գիրք ես կարդում, ես մի անգամ Ջեք Լոնդոն գիրքը կարդացի, որ մարդիկ կապիկից են առաջացել, երիտասարդ էի, դեռ դպրոց էի եթում, կապիկից են առաջացել մարդիկ ու կապիկները ծառների վրա են քնե, երբ որ ծառների վրայից քնում են, երբեմն գել են ներքև, ու դրա համար մինչև այսօր մեր մեջ այդ տիպի երազներ է գալի ու էդի տպավորվել էր իմ մեջ հասկանում եք այդ խոսքերը տպավորվել էր իմ մեջ ու ես անընդհատ քնելուց ընկնում էի բարձր տեղից ընկնում էի ու վեր էի թռնում զարթնում էի անընդհատ բայց այդ գիրքը շատ հնարավոր է ես կարդամ կամ դուք ինչ-որ մի տպավոր բան կարդաք տպվի ձեր մեջ այդ օրը չտենաք ձեր երազի մի որոշ ժամանակ հետո, միգուցե մի տարի հետո, որ մոռացել եք այդ կարդացածը ձեր, ու հանգարց մի տես բան տեսնեք։ Ասում եք, այդ որտեղ ուս տեսակ, այդ ոնց եղավ։ Ուրեմն Աստված բաներ ուզում ասել, Աստված ցույց տվեց, բայց ոչ մի բան չէր ուզում ասել, կյանքը ոնց ընթանում է, տենց ընթանում է։ Միայն փոփոխվում է քո հասկացողությունը, որ վախ ես ապրում կամ ուրախություն ես ապրում քո տեսածից եւ այլ եւ այլ։ Այդ երազները մտքի զբաղմունքից է գալիս իրեներ եւ ոչ մի ձևի այդ երազներին ուշադրություն դարձնել պետք չի։ Ոմանք ասում են Քրիստոսին տեսա, եկավ երազից, ասեց ապաշխարեք,
թե չէ դժոխք կեթակ, դա այդ Աստվածաշունչն էլ ասը։ Այդ մենք գիտենք։ Աստված ինչ երազով ես չեմ հասկանում, սրա մեջ իմաստ չկա։ Եթե ես հավատամ այդ ասած իր երազին, ես առանց այդ էլ ես հավատում եմ ինչև իր տեսած երազը, բայց եթե հիմնվեմ այդ երազի վրա, վաղն էլ մի ուրիշ երազ կտեսնի, որ հակառակը ասում։ Որ հակառակը ասում ու նորից հավատալու եմ դրա։ Եթե ես ընդունեմ դրա երազատես, ուրեմն պետք է ընդունեմ նաև այն մյուսը, որը հակառակը ասուց, ասեմ չէ, որ ասերա, ուրեմն Աստվածը խոսած է իր հետ ու վերջ։ Ես մի անգամ մի եղբոր հետ զրույց էի անում, հավատացյալի հետ ինքը, ասեց ես Դավիթից ինչով եմ պակաս, ես էլ մարդ կսպանեմ, իմ թշնամուն կսպանեմ։ Ասի հաստատ կսպանես քո թշնամուն, հա, որ Աստված ասի կսպանեմ։ Ասեմ իսկ Աստված քեզի ոնց պետք է ասի սպանա։ Երազով կարող ասի գնա սպանա, նույն ժամանակ Ադրբեջանի հետ պատերազմ էր 90-ական թվականներին։ Երազով որ ինձ ասի գնա սպանա, կեթամ կսպանեմ։ Եվ ես չեմ էլ կասկածում, որ իր երազով մի անգամ գոնե չի տեսե ինքը, ուղղակի պահելա, զսպելա, չի բան արել։ Աստված թույլ չի տվի ավելի ճիշտ։ Մի խոսքով ինչ եմ ուզում ասեմ, սիրելիներ, այդ երազները, որ քնում տեսնում են, դրանք բոլորը մի կողմ դրեք։ Դրանք զուգատիպություն են մինչև անգամ, եթե որ կատարվեն էլ այդ երազները ձեր տեսած, զուգատիպություն կլինի։ Ոչ ավել մի բան։ Դրա համար տեսեք հիմա ես կխոսամ աստվածային երազների մասին։ Դուք ասում եք աստվածանից է դա։ Ես աստվածային երազների մասին կխոսամ հիմա։ Տեսեք, երբ որ Հովսեփը երազներ էր տեսնում, ինչ էր այդ երազը։ Երազ հասկացողությունը գիտեք ինչա, տեսիլք հասկացողությունա, որ Աստված ցույց է տալի, տեսիլք։ Տեսիլքով, երազով ցույց է տալի, խոսում Աստված։ Ինչ է նշանակում երազը, որ ես այսօր տեսնում եմ, ասենք թե ծրագրել եմ տուն կառուցելու, գծակիր ամեն ինչը հանել եմ, գումարը հաշվել եմ, որ հերիքում է ինձի կառուցելու ես տունը, ու արդեն տեսնում եմ ես։ Այդ տան ավարտը տեսնում եմ ես։ Մինչև անգամ ասում եմ, այսքան ամիս հետո կավարտեմ արդեն, կամ մի շաբաթ հետո այս փուլը կավարտեմ շինարարության։ Ես մի շաբաթ հետո տեսնում եմ դա։ Մի տարի հետո կավարտեմ կրիշը, կապեմ կպրծնեմ, ես տեսնում եմ մի տարի հետոն։ Սա է տեսիլքը, սա է երազը։ Տեսեք մի երազ, Հովսեփի երազը, սիրելիներ, ամեքսել գիտենք, ծննդոց գրքի մեջ։ Հովսեփի երազներ էր տեսնում։ Ինչ երազ էր տեսնում, քնմեր առավոտել եմ ասում էր դու պետք է գաք խոնարհվեք իմ առաջ, ոչ։ Հոգևոր իմաստով եթե քննեք, սիրելի քուրիս եւ եղբայրս, Հովսեփի երազները տեսեք որն է։ Հովսեփը տեսնում էր աղբերների չարությունը, աղբերների նախանձը իր հանդեպ, որ հերը ավելի շատ էր սիրում Հովսեփին։ Որ ինքը փոքրն էր, որ ինքը իր ծերության որդին էր, sense ասածս Աստվածաշնչի։ Իր իմաստությունից ծնված որդին էր, եւ եղբայրերը, որ նախանձում էին իրան, չարություն էին անում։ Հովսեփը տեսնում էր եղբայրների վերջը։ Գրված է, որ երազով էր տեսնում, բայց վերջը տեսնում էր, որ դուք այդ չարությունը, եթե չարություն եք անում, խոնարհվելու եք արդարության առաջ։ Տեսնում էր երազը Հովսեփի, հասկանում եք, եւ եղբայրներն ասեցին, արեք սպանենք սրան, հələ տեսնենք սրա երազը ինչ կլինի։ Արեք սպանենք, տենանք սրա երազը ինչ կլինի, ինչ սա մարմնավոր որ նայես ոչ մի բանի չի համապատասխանում։ Եվ հետո, երբ որ պատմեց Հովսեփի իր երազը, աստղերը, արևը լուսինը կխոնարհվեն իմ առաջ եւ այլը, սա խորը միտք ունի, սա ահագին թեմա է, որ երկար կարելի է խոսալ, բայց ես երկու բառով կոնկրետ կասեմ, ով միտք ունի թող հայտնություններով ընդարձակի եւ լրացնի այս միտքը, սիրելի քուրս եւ եղբայրս։ Տեսեք, Հովսեփ նշանակում է պիտի ավելացնի։ Եվ Հովսեփը տեսնում էր իր երազի մեջ, իր տեսիլքի մեջ, իր գալիք կյանքի մեջ, որ պետքա ինքը ավելացնի իր հասկացածը։ Եվ իր իմաստությունը այնքան շատ պետքա լինի, որ Հակոբն էլ, իր մերն էլ, իր հերն էլ, որդիներն էլ պետքա իր իմաստության առաջ խոնարհվեն։ Մի մոռացեք, որ կերակուրի համար գնացին Եգիպտոս եւ Հովսեփին հանդիպելով Հովսեփը կերակրեց իրանց։ Որտեվ Հովսեփ նշանակում է պիտի ավելացնի, ինքը ավելացնում էր իր իմաստությունը, իր հասկացողությունը, այն մնացները տված Քրիստոսի, որ Աստված տալիս է այն խոսքը մեզ, ինքը ավելացնում էր շահարկության մեջ էր դնում։ Ու տեսնում էր, որ եղբայրները չեն դնում շահարկության մեջ, ու ասում էր դուք պետքա խոնարհվեք իմ առաջ, դուք պետքա լսեք ինձանից, դուք պետքա գաք ինձի, ես ձեզի ասու խոսքով կերակրեմ։ Սա էր նրա տեսած երազը, ոչ թե քնավ աչքերը փակեց, այդ երազը տեսա։ Հոգևոր իմաստ ունի սրան, հոգևոր հասկացողություն ունի սիրելիներ։ Հոբը
Հոբի 7-րդ գլխի մեջ 14-րդ խոսքում գրված է. «Այն ժամանակ, որ ես ուզում եմ հանգստանամ, դու երազներով վախեցնում ես ինձի»։ Հասկանում եք, երբ որ հոբը փորձությունների մեջ էր, նա իր հերուն երազով, թե վաղ ինչ կլինի չեր տենը, վախենում էր իր հերվից։ Որտեւ հարստություն չուներ, երեխեք չուներ, տունը քանդվեց, բլեց, ինքն էլ մեծ տառապանքների, մեծ հիվանդության մեջ, նա երազով սարսափում էր ասում, որ ուզում էր մխիթարվել, տես ասում հենց ուզում էի հանգստանալ իմ անկողնու մեջ։ Անկողինս մխիթարություն էի ուզում տեսնել ինձ, այսինքն ասեմ դե լավ կանցնի այս փորձությունը, դե լավ Աստվածա ցույլ տվե բան, բայց ասում երազներով սարսափում եմ, վաղը ոնց կլինի։ Այսօր մեզանից շատերը, երբ որ գործից դուրս են մնում, աշխատանք չեն ճարում, պարքերի մեջ են, երազներից սարսափում են նրանք։ Այսինքն տեսիլքներից, որ ոնց կլինի, աշխատանք չունեմ, փողս, պարքս, տոկոսս բանկի ավելանում է, վարկ եմ վերցրել, չգիտեմ ինչ, սարսափում այնք այդ երազից։ Այդ գալիքը տեսնելուց սարսափում է, ահա, սա է երազը։ Մենք պետք է լինենք իմաստուն, սիրելի հաստվող։ Մենք պետք է աստվածային հոգի, այն մեծ իմաստությունը ունենանք մեր մեջ, որ չսարսափենք այդ երազներին, ամբողջ հույսը մեր դնենք Աստծո վրա։ Որ Աստված կհոգա, Աստվածը թույլ տվի, Աստված կանի ու կատարի։ Մեր երազները մեզի չեն սարսափեցնի այդ ժամանակ։ Բայց որ քանի որ հոբի ժամանակով դեռ Սուրբ Հոգին չկար, Աստված Քրիստոսը դեռ չէր եկել, հոբը մարմնավոր էր մտածումը հասկանում, դրա համար սարսափում էր ինքը։ Դրա համար ինքը սարսափում էր երազներով, ասում կսարսափեցնես ինձի։ Տեսեք, Գործք առաքելոցի մեջ էլ առաջի գլուխ 17-րդ խոսքում էլ գրված է. երազներ, ձեր ծերերը երազներ կտեսնեն։ Գրված է, հին ուխտի մեջ էլ է գրված, որ վերջի ժամանակներում ծերերը երազներ կտեսնեն։ Տեսեք, սիրելի քուրս եւ եղբայր, սիրելի հաստվող, ծերերը երազներ կտեսնեն։ Ծեր հասկացողությունը հոգեվոր բարձր վիճակ հասկացողությունն է։ Հոգեվոր լուրջ տեսնել, հոգեվոր լուրջ հասկանալ ասու խոսքը, հոգեվոր լուրջ վստահել ասուն, սա ծեր հասակն է։ Աստվածաշունչն ասում է սպիտակ մազերի առաջ խոնարհվեք, այսինքն ծեր մարդու առաջ, իմաստուն մարդու առաջ խոնարհվեք։ Իմաստուն ծեր մարդիկ երազներ կտեսնեն։ Այսինքն կասեն, այս մարդու մեջ վախ կա Աստվածանից, ինքը կգա հավատքի, ու իր համար աղոտ կանեն ծոն կպահեն ու կհետաքրվեն իրանով։ Այս քաղաքում եկեղեցի կառուցվի, ինչի համար երազ եմ ես տեսնում, հերուն տեսնում եմ, որ հավատացյալ մարդիկ շատ կան, նվիրված մարդիկ շատ կան։ Իրանց կյանքները զոհող մարդիկ շատ կան ասու համար Քրիստոսի համար։ Դրա համար ես տեսնում եմ, ես ծեր եմ, իսկ մի նորահավատ կարող ասի, ես էլ քանի անգամ եթում ենք թե ասում են, հա հավատում ենք, բայց սենց, բայց նենց են, նա չի տեսնում այդ երազը, նա հերուն չի տեսնում, ճիշտը չի տեսնում։ Իսկ ծերը տեսնում ասում, պետք է տենց լինի, նորհավատ ժամանակը տենց են։ Ու աղոթքով ծոմով շարժվում են ու վերջում կառուցում է եկեղեցի։ Վերջում այս մարդիկ ապաշխարում են։ Ծերերը երազներ կտեսնեն։ Այս հասկացողությունն է սիրելիներ, որ ես իմ վաղվա օրը տեսնեմ։ Եթե ես այսօր արդար եմ, ինձի բռնել են ինչ-որ մի հատ կեղծիքի մեջ, այսինքն ոչ թե կեղծիքի մեջ, այլ գցել են ի վրա այդ կեղծիքը, ուզում են դատապարտել, ես տեսնում եմ, որ ազատվելու եմ, ես արդար եմ, ես այդ բանը չեմ արել։ Իմ երազը, իմ հեռատեսությունը ինձի հույս է տալի միշտ։ Ինձի միշտ հանգստացնում է։ Սրանք են աստվածային երազները։ Մի բան էլ կարդամ Աստվածաշնչից, Թվոց 12:6-8-ը։ 12 գլուխ 6-ից 8-րդ խոսքերը կարդամ Մովսեսի մասին, ասիրելներ, որ հիմա կարդամ ամենքի շինության համար։ 6-ից 8-րդ խոսքը։ Եվ ասաց. հիմա իմ խոսքը լսեցեք, Եհովա Աստվածը Ահարոնին ու Մարիամին ասում։ Երբ որ Մովսեսի դեմ խոսացին, այդ մասն ասիրելներ, բացեք Աստվածաշունչը բոլորդ էլ կարդացեք, տեսեք։ Հիմա իմ խոսքը լսեք։ Եթե ձեզանից մեկը մարգարե լինի, ես Եհովաս ինձ տեսիլքի մեջ կճանաչեցնեմ նրան, կամ երազով կխոսեմ նրա հետ։ Եթե մեկը մարգարե լինի, եթե մեկը ծեր լինի, եթե մեկը ասու խոսքը հասկանա, ասու իմաստության ու գիտության մեջ աճած լինի, ես նրա հետ տեսիլքով ու երազով կխոսամ։ Երազով կխոսամ։ Մի քիչ առաջ որ խոսեցինք այդ երազների մասին, երազով կխոսամ նրա հետ։ Բայց այնպես չէ իմ ծառա Մովսեսը, որ իմ բոլոր տան մեջ հավատարիմ է։ Իսկ Մովսես նշանակում է ջրից ծնված, իմաստությունից ծնված, Աստծո հոգիից, այս Աստվածաշնչի միջից ծնված։ Մենք բոլոր հավատացյալներս Աստվածանից ենք ծնվում։ Բայց կատարյալ չենք, դեռ Մովսես չենք։
Ինչի համար, որտեղ պետքա մենք ծնվում ենք, եթե ծնվում ենք հոգուց պետքա ծնվենք, եթե Աստվածաշնչից մենք ծնվում ենք, հոգու հետ պետքա հարաբերվենք, խոսանք, ոնց որ Մովսեսը Աստծո հետ էր հարաբերվում, Աստված հոգի է։ Հոգուց էր առնում ինքը պատվերները, հոգու կամքն էր կատարում, հոգով էր առաջնորդվում։ Իսկ իմ ծառա Մովսեսը այդպես չէ, որ իմ բոլոր տան մեջ հավատարիմ է։ Նրա հետ ես բերան եմ խոսում եւ հայտնապես։ Նրա հետ բերան եմ խոսում եւ հայտնապես։ Իմաստության համար պարզ ու հայտնի է ասու կամքը։ Հայտնի է, բերան ու հայտնապես եմ խոսում եւ ոչ թե առակով։ Այսօր Աստվածաշունչը շատ մարդիկ առակով են հասկանում։ Առակով են հասկանում։ Հիսուս Քրիստոսը առակներով խոսած, բայց առակ չի Աստվածաշունչը, առակներով խոսած ու մեկնեց առակը, հոգևոր իմաստը մեկնեց։ Տեսեք, եւ նա Եհովայի կերպարանքը տեսնում է։ Առակով չեմ խոսում իր հետ ու նա Եհովայի կերպարանքը տեսնում է։ Ինչու չվախեցաք իմ ծառա Մովսեսի դեմ խոսելուց։ Տեսեք, սիրելիներ, ինչու համար ես այսօր Աստվածաշունչը Աստված իմ հետ առակով չի խոսում։ Աստված ինձ ասում է կալի մեջ աշխատող եզի դուն չմի կապա։ Դա առակա կարծես թե։ Աստված ինձ ասում է որ քո արտի մեջ երկու ձևի սեր մի ցանա։ Առակա սա։ Լավ է ինչ կապ ունի փրկության հետ։ Գլուխը թող կինը ծածկի, ինչ կապ ունի դի փրկության հետ։ Այսօր շատ մարդիկ գլուխները ծածկում են, բայց իրանց արտի մեջ ինչ ասես ցանում են։ Այն մի խոսքը չեն կատարում, այս մյուսը կատարում են, այն էլ չհասկանալով ուրիշի թիլարանքով, բայց չեն մտածում երբեք, ինչ կապ ունի սա ասու կամքի, ասու փրկության, ասու խոսքը կատարելու հետ։ Ինչ կապ ունի։ Դա առակ է իրանց համար, իսկ իմ համար առակ չի, Աստված առակով չի խոսում։ Պարզ ասում է քո արտի մեջ մենակ արդարության սեր ցանի։ Չարերի վրա Աստված կաղուտ կարա իրանց համար։ Չար մարդկանց տեսնում ես հանդիմանի եթե օգուտ կտա, եթե կապաշխարեն։ Պարզ է խոսում իմ հետ, առակով չի խոսում Աստված։ Սա է սիրելի հաստվող, սիրելի քույրիկ եւ եղբայր, Տերը երազներով, Տիրոջ երազները, Տիրոջից երազները ձեր խոսքի, ձեր հարցի հիման վրա սա է։ Իսկ այն երազները, որ մարդիկ տեսնում են, քնած ժամանակ, գիշերը, ես մի մարդ գիտեի Հայաստանում, ինքը երազներ էր տեսնում։ Մարդ էր մահանում յուղից, գալի ասում էր, Արկադի գիտես, ես տեսա, որ պետքա, երեք ես տեսա, որ այդ մարդը պետքա մահանա երազով, ասում եմ ոնց, ասում իր հոգին սենց եկավ, հաջողանելով գնաց, ելավ երկինք այդ մարդու հոգին։ Ես սկզբից մի տեսակ ասի կարող է էլի, հետո որ հավատքս մի քիչ աճեց, ասի սատանեն է ուրեմն տենց երազներ տալի իրան, եւ վերջապես մի օր էլ արդեն իրանց տուն էի այցելում, հոգեոր խոսում ենք իր հետ, մի խոսքով, մի օր էլ իրան ասի, գիտես ինչ, հələ մի օր դու, երբ որ այդ հոգին կտենաս էթումա, հələ այդ մարդը չմեռացած արի ինձի ասա։ Զանգա ինձի ասա Արկադի, ես մարդը մեռնելու է, ես տեսա իր հոգին գնաց։ Ու ոչ մի անգամ ինքը չասեց ինձի տես բան։ Ոչ մի անգամ չասեց, որտեղ ինքը ստի վրա էր հիմնված։ Ինքը այնքան է երևակայեմ, հենց մարդը մեռնում էր, տենում էր կամ տենում էր հոգին, չգիտեմ, խառնաշփոթ, սատանեն զբաղմունք է տալիս, սատանեն մոլորես նման մարդկանց։ Եվ եթե հանկարծ կատարվի էլ, չէ, մի հոգի մահանա, դա զուգատիպություն կլինի։ Դա զուգատիպություն կլինի։ Ավարիայով մի հոգի ավարիա էր տվել, շատ ծանր պարկած էր հիվանդանոցում եւ բոլորը սպասում էին, բժիշկներն էլ հույս չէին տալի, որ կմահանա։ Եկավ, ես տեսա ինքը պետքա մեռնի։ Տեսակ, զուգատիպությունները դրանք չեն։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, Աստվածային երազը իսկական, որ դու տեսնես քեզ փրկված։ Դու տեսնում ես գալիքը։ Դու տեսնես քեզ ներված։ Քո արած մեղքերը ջնջված, սա է տեսիլքը, սա է երազը, սա է իրական մարգարեն, սա է Աստծո դեմ խոսող մարգարեն։ Սա է Աստվածանից երազները սիրելիներ։ Իսկ այն մնացածները նորից եմ կրկնում, ես ընդհանրապես տեղիք չեմ տալի երազներին։ Շատ հավատքի մարդիկ կան, որ տեղիք են տալի, ընդունում են, հավատում են։ Այդ երազները ես չեմ ասում վատ բան է, երազ կա, որ շատ շինություն կարող է տա մարդուն։ Երազ կա կարող է տեսնի Տերը եկավ, ասեց ես քեզ ներում եմ, որ միջև այդ ինքը խշմտանքը տանջում էր ինչ-որ մի մեղքի համար, իր գործած մեղքի համար։ Հիմա երազով կա մի հատ հրեշտակ ասի Աստված ներելա քո մեղքը, ել շարժվի ու իրան օգուտ տա դա հլն է դա։ Շատ հնարավոր է ու օգուտ տա այդ երազը, բայց հիմնվել երազատեսության վրա
Տեսեք ասու խոսքով լավ ասեմ, Աստված ասեց, որ եթե մի մարգարե կմարգարեանա, երազ կտեսնի, տեսիլ կտեսնի, ու 10 հատ, եթե մարգարեություն անի, 9 հատը կատարվեն, մի հատը անգամ, մի հատը չկատարվի, քարկոծեք նրան։ Նա ինձանից չի, ես նրան չեմ ուղարկել։ Դուք պատկերացնում եք 9 հատը կատարվի, մի հատը չկատարվի։ Իսկ այսօր ամեն մարգարե, ամեն երազատեսի մի հատն է կատարվում, 9 հատը չի կատարվում։ Եվ մարդիկ հետևում են դրան, մարդիկ եւ այլը։ Եղեք արթուն, եղեք զգաստ, եղեք հասուն հոգևորներ։ Եղեք Մովսեսի պես հոգուց ծնված, ջրից ծնված, եղեք Աստծո խոսքից ծնված, Աստծո խոսքի վրա, հոգու վրա հիմքները դրեք։ Այն ժամանակ դեմարդեմ Աստծո հետ կխոսակ, այն ժամանակ պարզ կտեսնեք։ Պարզ կտեսնեք ձեր գալիքը, ել ձեզ պետք չի գա այդ երազները, կամ ասենք երազել լինի մի հոգու հետ, որ դու խոսաս, ասենք շինության համար ոգևորես իրան, որ ինքը իր հավատքը ամրանա, բարձրանա, այն մեկի համար, որ տենաս երազների հետևից անկած արդեն ոլորվում է, սիրով, զգուշությամբ կհանդիմանես, կամ ասենք ճիշտ խոսքը կասես։ Այն ժամանակ տեսիլքը երազը Աստվածանից կստանաս։ Միայն եթե Սուրբ Հոգով զորանաս, լցվես եւ Աստվածաշունչը լավ իմանաս, բայց ոչ թե գիր իմանաս, ոչ թե ուղղակի կարդաս պատմություն իմանաս, այլ հոգու մեջ մտնես, հոգով իմանաս։ Սա է Աստվածանից երազը, սիրելի հարց տվող, սիրելի քուրս եւ եղբայրս։ Եղեք զորացած, եղեք օժտված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։